4 days. Իրանցի Ռեզանը Հայաստանում արդեն 4-րդ օրն է ինչ սպասում է կորոնավիրուսի դեմ պատրաստվելու իր հերթին։ Իրանում առաջնահերթ պատրաստում են խոցելի խմբերի քաղաքացիներին, այդ պատճառով էլ ցանկանում եմ Հայաստանում պատրաստվել։ Մի քանի օր է, ինչ իրանցի զբոսաշրջիկները գիշերում են Հյուսիսային Պողոտայում կորոնավիրուսի դեմ պատրաստվելու համար։ Պատրաստում իրականացնող բժիշկները դեռ չժամանած իրանցիները հերթ էին կանգնել, թեև նախորդ օրը հերթագրվածներ կային, սակայն բժիշկների ժամանելուն պես զբոսաշրջիկները սկսեցին վիճաբանել ավելի շուտ պատրաստվելու համար։ Իրավիճակը հարթվեց տեղում հերթապահություն իրականացնող ոստիկանների միջամտության արդյունքում։ Հայաստանի քաղաքացիները շրջիկ կայանում պատրաստվում են արտահերթ զբոսաշրջիկները ըստ հերթագրված համարների։ Հերթում սպասող իրանցիները խուսափում էին տեսախցիկի առջև խոսել, մի քանիսն էլ իրենց բողոքը արտահայտեցին, թե ինչի համար է պետությունը որոշել օրական մինչև 50 քաղաքացու պատվաստել։ Ես շատ զայրացած եմ ձեր երկրի վրա, որովհետև մեզ ասել էին, որ այստեղ պատվաստում են, բայց մենք չգիտեինք, որ մեկ օրվա մեջ պատվաստում են 25 մարդու, իսկ հերթում 400 մարդ կա։ Եթե մենք իմանայինք, չէինք գա, ուժեղ արև է և մենք այստեղ արևի տակ նստած ենք։ Ես կարծում եմ, ցանկություն չէ, այլ շոու է։ Իրանցի զբոսաշրջիկից հետաքրքրվեցինք, թե ինչու չեն պատվաստվում իրենց երկրում, վերջինս պատասխանեց, թե իրենց երկիրը պատրաստ չէ դրան։ Մենք պետք է մտածենք մարդկության մասին։ Առաջին հերթին առողջապահության նախարարությունը պետք է ասեր, որ օրական 25-ից 50 մարդու է պատվաստում։ Ըստ նրանց ժամանման կարող էին կազմակերպել, եւ այդ դեպքում այստեղ այդքան մարդ չէր լինի։ Այստեղ տարեց մարդիկ են, երեխաներ, երեք էլ անձրև էր գալիս։ Մենք այստեղ ենք անում պատվաստումը, քանի որ Հայաստանն այն երկիրն է, որտեղ զբոսաշրջիկները կարող են պատվաստվել։ Բացի այդ, միջազգայնորեն ճանաչված պատվաստանյութ կա այստեղ, մեր առողջությունը պահելու համար ենք եկել։ Հայաստանում պատվաստված բնակչությունը շատ չնչին թիվ է կազմում, ասում է բժիշկ Ռուբեն Ստեփանյանը, ով 1 տարուց ավել է ինչ աշխատում է COVID բաժանմունքում։ Հարևան պետությունների հետ համեմատ պատվաստվել է մեր բնակչության մոտ 4%-ը, սա բավարար չէ նոր ալիքը կանխարգելելու համար։ Համավարակը հաղթահարելու համար անհրաժեշտ է պատվաստել բնակչության 65-ից 70%-ը, այն երկրներ, որոնք հասել են այդ ցուցանիշներին, ունեն նախ վարակվածության շատ փոքր թիվ եւ մյուս կողմից էլ մահացության շատ փոքր թիվ, օրինակ Իսրայելում, Մեծ Բրիտանիայում եւ դրան հակառակ այն երկրները, որտեղ որ կան պատվաստման ցածր տեմպեր, ունեն մահացության բարձրացում։ Իրանցի Իլյասը երրորդ օրն էին սպասում է պատվաստվելու իր հերթին։ Because there is no vaccine in Iran. Իրանում պատվաստանյութ չկա եւ այնտեղ պատվաստում են միայն տարեցներին, իսկ ես երիտասարդ եմ։ Կարծում եմ դեռ 1 շաբաթ կամ 8 օր կմնամ Հայաստանում։ Հայաստանում վերջին շրջանում նկատվում է պատվաստանյութերի թվի աճ, սա պայմանավորված է մի շարք հանգամանքներով։ Ամենայն հավանականությամբ կապված է նրա հետ, որ COVID-ի 4-րդ ալիքն է գալիս, մարդիկ վախենում են վարակվելուց ու այլ ընտրանքի բացակայության պատճառով գնում են պատվաստման։ Պատվաստանյութերի մասին վատ լուրերով պայմանավորված, ռուսական մեդիան հիմնականում փորձում էր ցույց տալ, որ իրենց պատվաստանյութը շատ լավն է, մնացածները վատն են, բայց դա թողեց իր բացասական էֆեկտը, ոչ միայն չպատվաստեցին իրենց պատվաստանյութը, այլ ընդհանրապես պատվաստումային գործընթացը կանգ առավ։ Խոսելով իրանցիների Հայաստանում պատվաստելու հանգամանքի մասին եւ հերթերին, բժիշկ Ստեփանյանը ընդգծում է, Իրանում եւս պատվաստանյութեր կան, սակայն դրանց նկատմամբ վստահության խնդիր կա, քանի որ իրենց երկրում պատվաստում են տեղական պատվաստանյութով։ Այդ պատճառով էլ իրանցիները պատվաստվում են Հայաստանում։ Հիշեցնենք, որ առողջապահության նախարարությունը նոր սահմանափակումներ է մտցրել, որի համաձայն զբոսաշրջիկները պատվաստվել կարող են միայն շրջիկ կայաններում, այն էլ յուրաքանչյուր շրջիկ կայան օրական կարող է պատվաստել ոչ ավել քան 50 օտարերկրացու։ Մյուս որոշման համաձայն օտարերկրա քաղաքացիները կարող են անվճար պատվաստվել միայն AstraZeneca պատվաստանյութով, իսկ հուլիսի 15-ից էլ պարտադիր կդառնա Հայաստանում 10 օր կացությունը պատվաստվելու համար։